Ոչ մեկին էլ տուն չեն տվե, խապին տարան, ոչ մի բան չարեցին ու նորից հետ գտան։ Խնդրեմ Եղվարդի պատասխանը։ Ոչ մի բան, խապը տարել էին ու քնցում էին դրա համար գնացին, ոչ մի բան չէր։ Մենք այստեղ ենք մնալու, երբ։ Բայց նախարարության ներկայացուցիչ բան չմտեցավ այնտեղ ձեզ։ Ոչ մեկն է, չի սպասում, ոչ մեկն է, տարել ու տես նստացրել էին, անդերի պես նստել են, կանդել, անդեր, մեր տան մեջ թողել էին։ Երեխաները մշակույթի տերն էին, տարել նստացրել, երեխաները, բայց ոչ մեկ չկային ու ոչ մեկն էլ չէին գալիս։ Ոչ մեկն էլ ոչ մի բան չարեց։ Որ խնդրել եմ, այդ դուք էլ ձեզ էստեղ ինչ ասացին հավատյան, որ եկան, դուք գնացիք ու ինչ եղավ։ Ուղղակի երեխաները մրսում էին, մենք այնտեղ ավտոբուսի մեջ նստեցինք ու դենց քշեցին տարան։ Եղվարդի մշակույթի, այսինքն չեն էլ տեղեկացրել ուր են տանը։ Ասեցին հետո ճանապարհին, ճանապարհին ասեցին։ Հա, մշակույթի կենտրոն հետո այնտեղ ոչ մի բան, ոչ մի բան։ Այսքան ժամանակ պաստորին այնտեղ նստած է եղել։ Նստած էին երեխաները, լացում, սովասարը, հարավոտից աչքերները մացել է սովասարը։ Բայց նախարարության որևէ ներկայացուցիչ, որևէ մեկը չմոտեցավ, ձեզ այնտեղ ինչ որ բան առաջարկեր, այսպես ասած։ Ասում են, գնում ենք մենք։ Բայց ասում էին այստեղ, որ այնտեղ ձեզ սպասում են, պետք է քննարկում, որ ինչ-որ մեկը։ Ոչ մեկ չէ։ Ոչ մեկ չէ։ Չէ։ Ուրիշ տեղ տեղ չունեմ գնալու ես, մեկը բոլորս էլ անոթևան ենք, այնպես չի, որ տեղ ունենք, եկել ենք այստեղ ուղղակի մնալու, բոլորս էլ անոթևան ենք։ Փոքր երեխա։ Հա, անչափ հասարակ ունեմ, ամուսնալուծված եմ, բարձր տան վիճակի էլ չեմ, առողջականը չունեմ, այստեղ պիտի մնամ, ես ուրիշ տեղ չունեմ գնալու։ Gol ne kapalı.